Նիսայսան կամել հետաձգվեց եւ այսպես Դալասի սերիալի պես կարծես այս նիստերը անընդհատ երկարաձգվում են ու շարունակվում են։ Ձեր տպավորությունների մասին կխոսեք։ Մի տեսակ կարծես մոտիվացիա էլ արդեն չկա, հա՞։ Ում մոտ։ Բացահայտելու այն հանցագործությունը, որի մասին այդքան խոսվում է։ Չգիտեմ ում նկատի ունեք։ Նույն մոտիվացիայով դատական նիստերին ներկայանում ենք։ Դատարանը մեզ արտահայտվելու հնարավորություն չտվեց, բայց իմ կարծիքով բացակայությունը հարգելի չէր, աշխատանքային պարտականությունների կատարումը ինքնին չի կարող դատական նիստերին չներկայանալու պատճառ դառնալ, իսկ Արմեն Գևորքյանի պատգամավորական ասել, քանի որ Արմեն Գևորքյանի բացակայություններ այսօր, այո։ Պարոն Բաղդասարյան, եթե կոնկրետ դեպքում ծավալաբերում է յուրաքանչյուր ամբաստանյալի աշխատանքով պայմանավորված հատուկան հնարինություն կլինի, այդ հարցը կարելի է քննարկել, բայց ինքնին աշխատանքային ծանրաբեռնվածությունը դրա պատճառ չի կարող լինել։ Պարոն Բաղդասարյան, այն որ Աննադանի Պեկյանը ձեզ ձայն չտվեց խոսքի եւ այսպես առիջի տալիս, հա, խոսելու հնարավոր է, դուք ինքնաբացարձակ միջնորդություն ներկայացնեք նրան։ Նախորդ դատական նիստին էլ ենք հարցեր քննարկել եւ դուք նախորդ նիստին էլ էլի նման հարց տվեցիք լրագրողները, դուք չէ։ Մենք կհետևենք դատարանի գործողություններին ու հիմքեր տեսնելու դեպքում բնականաբար այո։ Իսկ առայժմ տեսնում եք այդ հիմքերը թվաց։ Այս պահին ոչ, եթե տեսնեինք կհայտնայինք ինքնաբացարձակ։ Բաղդասարյան, իրենք Հայաստան Դաշնքի երկու պատգամավորի, որոնք պլանավորված էին, չէին մասնակցում նիստին եւ գիտեք երկու իրադարձությունները, դուք որպես իրավաբան ընդունում եք քաղաքական մեծամասնության այն հիմնավորումները, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովում այդ հարցը լուծվել է եւ նրանք ըստ էության այլևս այդ անձեռմխելիության սահմանադրությամբ սահմանված անձեռմխելիության նորմից չեն կարող օգտվել։ Որքանով է դրամաբանական այս հիմնավորումները եւ պատգամավորը սահմանադրությամբ անձեռմխելի եւ պահանջում են, որ դատախազը հիմա կարող է գալ խորհրդարան եւ միջնորդություն ներկայացնել նրանց պլանավորումներին։ Ես որպես իրավաբան եւ գլխավոր դատախազի տեղակալ քաղաքական մեծամասնության կամ փոքրամասնության կարծիքը չէ, որ պետք է հաստատեմ, ընդունեմ կամ չընդունեմ։ Ունեմ դրա վերաբերյալի մեկնաբանությունը, դատախազությունը դրա հետ կապված պաշտոնական պարզաբանում է տվել՝ ի պատասխան փաստաբանի արդեն ազգային ժողովի պատգամավորի դիմումի։ Այդ դիմումին տրվել էր պատասխան, քանի որ Արայն Վարդևանյանը պնդում էր, որ պատասխան չի տրվել, դատախազությունը անմիջապես հրապարակեց այդ պատասխանը։ Պատասխանը մասնագիտական է եւ այո, ենթադրում է, որ անձանց, ովքեր կալանքի տակ են, անձեռմխելիությունը, որոնք նրանք ունեցել են որպես պատգամավորի թեկնածու, հաղթահարված է օրենքով սահմանված կարգով։ Սահմանադրական կարգավորումները չեն ենթադրում, որ արդեն իսկ սկսված քրեական հետապնդումը կամ արդեն իսկ տեղի ունեցած ազատությունից զրկումը պետք է ստանա ազգային ժողովի համաձայնությունը։ Դեն որ դրա վերաբերյալ մարդը պատգամավոր են եւ մանդատ ունեն, որևէ տեղ չկա գրված, որ արդեն իսկ տեղի ունեցած ազատությունից զրկումը հետագայում անձի պատգամավորի կարգավիճակ ստանալու դեպքում պետք է եւս մեկ անգամ հաստատվի կամ վերահաստատվի։ Գիտեմ, որ դրա վերաբերյալ հակառակ մասնագիտական նաեւ կարծիքներ կան, դրանք չեմ մեկնաբանում։ Մեր մոտեցումը եւ պաշտոնական պարզաբանումը դա եղել, դա իմ անձնական համոզմունքն է, իմ իրավամեկնաբանությունը անկախ քաղաքական մեծամասնության կամ փոքրամասնության։ Ամեն դեպքում ձեր մեկնաբանությունը լրիվ նույնանում է իշխանության մեկնաբանության։ Խնդրում, ներողություն եմ խնդրում, մեր պաշտոնական պարզաբանումը եղել է ավելի վաղ, քան դուք երեք լսել եք քաղաքական իշխանության ներկայացուցիչների պարզաբանումները, հետևաբար չի կարող մի բան, որ այսօր տեղի ունեցել, պայմանավորված լինել վաղը տեղի ունեցած հանգամանքով։ Բաղդասարյան, ի վերջո նախորդ նիստը դատավորը հետաձգեց պատգամավորների մանդատների հետ կապված հարցը հստակեցնելու համար։ Հիմա փաստացի ունենք իրավիճակ, որ պարոն Գևորքյանը հանդիսանում է պատգամավոր։ Չեք կարծում, որ իրականում կարգավորման խնդիր կա անձեռնմխելիության հետ կապված, դուք խնդիր չեք տեսնում։ Ոչ, որովհետև Արմեն Գևորքյանի նկատմամբ, կոնկրետ Արմեն Գևորքյանի դեպքում հարուցված է արդեն քրեական հետապնդում, քրեական հետապնդում հարուցել է ինքը անվերադարձ գործողություն է, դու դա չես կարող երկրորդ անգամ կատարել։ Արմեն Գևորքյանը ներգրավված է որպես մեղադրյալ եւ դա օրենքով քրեական հետապնդում հարուցելու ձևն է։ Սահմանադրությունը երաշխիք է նախատեսում քրեական հետապնդում հարուցելու համար համաձայնություն ստանալու։ Փորձեք պատկերացնել, թե անձին, ով որպես մեղադրյալ արդեն ներգրավված է, ինչպես կարող է նորից քրեական հետապնդում հարուցել։ Ենթադրենք ազգային ժողովից
հայցվեց համաձայնություն եւ ենթադրենք այդ համաձայնությունը տրվեց։ Ինչպես պետք է հարուցվի։ Որովհետեւ վաղուց արդեն հարուցված է, կատարվել է դատավարական գործողություն, դա քրեական հետապնդում հարուցելուն ուղված գործողությունն է, դա կրկնել հնարավոր չէ, դեպաբար հնարավոր չէ նաեւ համաձայնություն ստանալ դրան կրկնելու համար։ Հետապնդում հարուցված է վաղուց, չկա որևէ կարգավորում, որ ենթադրի, որ պետք է այդ հարցը քննարկվի։ Այդ դեպքում նախորդ նիստը դատավար Աննա Դանիբեկյանին չի կողպետացել։ Հա, Աննա Դանիբեկյանը նախնական այդպիսի դիրքորոշում արտահայտեց, իմ մոտ էլ այդպիսի տպավորություն էր, որ ինքը պետք է դիմի ազգային ժողովում, մենք առարկել ենք այդ գաղափարին։ Իմ համոզմամբ դատավորը վերջնական չի հաստատել իր դիրքորոշումը, որովհետև մենք նախորդ դատական նիստին վկայակոչել ենք նաև մեկ այլ քրեական գործ, որով ազգային ժողովի պատգամավորը, մինչև պատգամավոր դառնալը քրեական հետապնդմանը ենթարկվել, հետո դարձել է ազգային ժողովի պատգամավոր եւ ազգային ժողովի պատգամավոր դառնալուց հետո արդ ազգային ժողովում չի քննարկվել, դրանով մեղադրական դատավճիռ է կայացվել։ Մենք դա վկայակոչել ենք, տվյալները դատարանը խնդրեց ներկայացրել ենք։ Իմ տպավորությունն էր, Էդուարդ Բաբայանի վերաբերյալ գործի մասին է խոսքը, ու իմ տպավորությունն այնպիսին էր, որ դատարանը բնական պրոցեսը կարծում եմ պետք է այդ կապակցության վերջնական դիրքորոշում ունենար տեղի ունենալիք դատական նիստին։ Եթե դատարանը կհաստատի, կվերահաստատի այդ դիրքորոշ իր այդ դիրքորոշումը, մենք համապատասխան դատավարական արձագանք կտանք։ Դուք ասիկին դուք գտնում եք, որ դատանը չպետք է դիմի ազգային ժողով։ Այո։ Դատարանը չպետք է դիմի, չկան հիմքեր, չկա կարգ, որովհետև համաձայնությունը պետք է քրեական հետապնդում հարուցելու համար, իսկ քրեական հետապնդումը հարուցված է արդեն տարիներ առաջ, եւ քրեական հետապնդում հարուցելը կրկնում եմ ամսի գործողություն չի, որ դու կարողանաս եւս մեկ անգամ անել։ Չես կարող որպես մեղադրյալ ներգրավված անձին նորից նույն բանի համար որպես մեղադրյալ ներգրավված։ Հիմա Գևորգյանին թե արդեն պատգամավորների մյուսներին են Արուշա մի քանիսն են Նխիթար Զաքարյան եւ այլը, բոլորը նույն սկզբունքով են, չէ՞, ինչքան հասկանում եմ։ Այսինքն տարբերություն չկա Արմեն Գևորգյանին մի քանի տարի առաջ է հարուցվել, նրանց մի երկու ամիս առաջ։ Կարևորն այն է, որ կարգավիճակ ստանալուց հետո, կարգավիճակ ստանալուց առաջ այն գործողությունները, որոնց համար սահմանադրությունը համաձայնություն է պահանջում, արդեն իսկ կատարված են եղել, եւ հետադարձ դրանց անդրադարձի ընթացակարգ եւ հիմքեր չկան։